Ja. Ողջույն։ Բարև, Ես ինչ գործ եք։ ճանապարհն ենք լայնացնում։ Մտի են քարի հետևը։ Գլուխը չհանես։ Վերջ դուրս արի։ Դե ես գնացի։ Կհանդիպենք։ Ընդմիջում։ Վայ։ Vay. Yo. Շնորհակալություն։ Դու ով ես։ Հա? Մամատ պապատուր են։ Ինչ է։ Էս քարի մեջ մենակ ես ապրում։ Սա ինչ է։ Ոսկոր։ Չեմ ուզում։ Մի վախենա, ես քեզ հետ եմ։ Դուրս արի։ Ճանապարհն են լայնացնում։ Գնացի այստեղից։ Քեզ հովիվի մոտ կտանեմ։ Վերևի արտերը։ Այնտեղ լավ խոտ աճում։ Ոչխարների հետ ապրես։ Նրանք էլ քեզ պես ամբողջ օրը արածում են։ Քեզ դուր կգան։ Դե ես էլ շուտ կգամ։ Դե խոսք չեմ տալիս, թե ամեն օր կգամ, բայց շաբաթը մեկ կամ երկու անգամ, հա, կգամ։ Հասկանում ես։ Տատիկին մենակ թողնել չեմ կարող։ Տնտեսությունը մեծ է, հոգսը շատ է։ Նա ծերա լավ չի տեսնում։ Ինձանից բացի ոչ ոք չունի։ Հասանք։ Ինչ լավն ես դու։ Ինչ փոքրիկ ես։ Ինչ փամփլիկ ես դու։ Կես։ Նարի։ Այստեղ ինչ շատ է դուր գալիս։ Կարևորը ես շատ ցածում եմ։ Բարի օր։ Ներիր որ քոնդ խանգարած։ Գործով եմ եկել։ Հա, ուրեմն
Արավության ճանապարհի մոտ մի անտեր ձակ գտա։ Ո՞տեր ուտում։ Փոքր է։ Նրան գարկին սնվել է պետք։ Իսկ այնտեղ փոշու, եղտի մեջ, ինքդ գիտես էլի ինչ է աճում։ Շինարարությունն էլ մյուս կողմից, դղրդոց, լեռն են պայթացնում։ Թող մնա։ Ես գիտեի, որ չես մերժի, շնորհակալ եմ։ Մոտս բեր, ոտատակ չանեն։ Չէ, ոտատակ չի լինի, խոշոր է, լավ էլ ախորժակ ունի։ Դե ես գնացի։ Ինչ էր շուտ մեծացար։ Դու կեր։ Հովիվը համաձայնեց, շատ բարի մարդ է։ Դե ես գնացի։ Շոկ կլինի, կգնաս հովիվի մոտ։ Ծառի տակ հովա։ Ginger! What color? Բարի է։ Հազիվ փախանք։ Հիմա ես ուր գնամ։ Ոչ մի տեղ էլ չես գնա։ Ինձ մոտ կապրես։ Այ, իմ տունը։ Ինչ է։ Ձմերուկ։ Կիր։ Այստեղ կապրես։ Տատիկը լավ չի տեսնում, քեզ չի էլ նկատի։ Դուրս չգաս։ Հանգիստ կեր։ Հիմա էլի կբերեմ։ Դուրս չգաս։ Վերջերևացիր։ Բարով տեսանք։ Արաբոտվանից թերև ես գալիս։ Բոստանը ջրած չի, կովը կթած չի, հավերին կոտվող չկա։ Տատ, կանեմ, ամեն ինչ կանեմ։ Ճանապարհին մի անտեր ձակ կտա։ Մի քիչ կատ տամ։ Դուր, բա ոնց դուր, ենթասով։ Դիթող երա։ Դուրս արի։ Քեզ կատ եմ բերել։ Հա։ Ինչ եղավ։ Ոչդ քաշիր։ Ոտքով արի, ոտքով։ Պոցի մեջ քո։ Հետե տարի, ահա, պոչդ դուր։ Փորձի շրջվել։ Թրվրա։ Չի դուր գալիս։
այստեղ նստիր։ Հա, ոչ չվնասվեցիր։ Դե խմի։ Ինչ համեղ է։ Որտեղ է աճում։ Կաթը չի աճում, կաթը կթում են։ Կովն է տալիս։ Կովը էլ ինչ է տալիս։ Կովը։ Կարակ, մածուն, պանիր, կատնաշոր։ Բա դու ինչ ես տալիս։ Ես ոչինչ չեմ տալիս։ Ես պահպանում եմ տունը, գոմը, տատիկին քեզ։ Իսկ ես ինչ եմ տալիս։ Դու երևի անսպասելի անակնկալների շարան ես տալիս։ Էդ ում հետ ես խոսում։ Կաթը չթափի։ Բռնի։ Ինչ գործի ես։ Հեչ, տունս եմ ուզում մի քիչ լայնացնել։ Եչես։ Լավա։ Ես գնամ աչքս կպցնեմ։ Ինձակը ինչ եղավ։ Ուրա։ Քնածա երևի, այնտեղ միտեղ քնածա։ Գնա բռնի։ Չես տագնեն։ Պետք չի, մի արա տատ, ախր շատ փոքր է, ձակ է։ Այ քեզ շունացողի։ Տատ, աղվես չի, այն ձակն է։ Աղվեսի տունաբերը ասմա սովածա, մեղկա, կատամ, դու են կոծակն է, բարեք աչքից ես։ Հասկանում ես, շատ ես մեծացել, ոչ մեկին նման չես, օտար ես։ Ինչու եմ օտար, քեզ համարել եմ օտար։ Չէ, ինձ համար օտար չես, չեր ես խոսում, օտար, մտքովդ ինչ անցավ։ Քեզնից հարազատ, ես ոչ ոք չունեմ, դե մեկ էլ տատիկը։ Դե իհարկե, հենց քեզ մոտ էլ կապրես, շատ հարմար է, մի գիշեր միայն, մինչև տունս սարքեմ, դե մտիր, տունս սարքեմ, քեզ ինձ մոտ կտանեմ։ Տատիկը թույլ չի տա, չասեց կորեք աչքիցս, դու էլ քո ձակն էլ։ Չէ, հենց այնպես ասեց, կարծեց աղվես ես։ Իսկ ես ով եմ։ Ճիշտն ասած, չգիտեմ։ Ես չգիտեմ։ Լավ,
մի բան կմտածեք։ Շրջվիր։ Սա ինչ է։ Չգիտեմ։ Շարժիր։ Ավելի ուշեղ թափարիր։ Մի հատ էլ փորձիր։ Ահա, սա հենց այն է, ինչ մեզ պետք է։ Չէ՞ որ դու կարող ես թռչել, դու թևեր ունես։ Հիշում ես, երբ հովիվից փախչում էինք, դու թռչում էիր։ Ճիշտ է, ցածր, բայց թռչում էիր։ Մի քիչ էլ կվարժվես եւ ամեն ինչ կստացվի։ Թռիր։ Հիմա էլ գնանք, այն քարից փորձենք։ Հոգնել եմ, էլ չեմ կարող թռչել։ Ոտքերս։ Ոչինչ, քիչ մնաց։ Հասանք։ Այնտեղ երկնքում ազատությունն է։ Թռչիր, ուր ուզում ես։ Իջնես կնախաճաշես, խոտ կծամես, կաթ կխմես ու նորից երկինք։ Դե շատ կխճճվես ամպերի մեջ, մեծ բան չի։ Նա քեզ համար հավաբուն չի հավերով։ Կխճճվես ու դուրս կգաս։ Դե բարձրացիր վերջին անգամ։ Մի հատ էլ կթռչես ու վերջ։ Դες ինչ գեղեցկություն է։ Ինչ էլ արածում են ժլատները։ Թող արածեն։ Իսկ դու հիմա ազատ թռչուն ես։ Դե, թռիր։ Վայ, Ay, es, es չեղավ։ Ողջ ես, ոչինչ չի կոտրվել, ամեն ինչ տեղն է։ տեղն է, հանգստացի, նստի։ Բարև ձեզ, ապրես, շնորհակալ եմ, ծանոթացիր, Գոհարիկն է, ինքն էլ իր տատիկի նման գրգեր է գործում։ Շատ հաճելի է, բայց ես դեռ չեմ գործում, ես նոր եմ սովորում։ Ես էլ էի թռչել նոր սովորում, թռա, դու էլ կթռչես, այսինքն կգործես։ Հյուրասիրվեք։ Կարելի է իմ բարեկամը մի կարճ ժամանակով ձեզ մոտ մնա։ Իհարկե կարելի է, տատիկս քաղաք է մեկնել, մենակ տխուր է, երկուսով շատ ուրախ կլինի։ Իսկ ես քեզ կօգնեմ, գորգերը կհավաքեմ, այգին կջրեմ, կովը կգթեմ, գործ շատ կա։ Հա, կօգնես։ Այնտես, շատ դեզդեն չպտվես։ Առողջություն։ Վայ, վիշապ, իսկական վիշապ։ Ոնց թե վիշապ է։ Ձակուկ։ Դե իհարկե, ես նրան վիշապաքարերի մոտ գտա։
այնտեղ, ճանապարհի մոտ։ Այն որ պատմում են, իբր դարեր առաջ քարացել են, որ մեզ թշնամուց պաշտպանեն։ Ես? Ձեզ? Պաշտպանում եմ։ Առողջություն։ Գիտես, մենք վիշապագորգ ունենք։ Գնանք ցույց տամ։ Այս գորգը տատիկիս տատիկի տատիկն է գործել։ Միգուցե իմ նախնիները ծանոթ են եղել քո նախնիներին։ Սա է երևի քո տատիկի տատիկի տատիկն է։ Տատիկ։ Ինչ փափլիկ է։ Այս կողմից չկա, գլուխը խալու մեջ է մնացել։ Լսիր, դու ուր կորար։ Ես տեսա։ Ինչ տեսար։ Այնտեղ իմ ծնողներն են։ Տատիկս։ Ես գնամ, հա։ Նրանք ինձ են սպասում։ Կարելի է։ Դե իհարկե կարելի է։ Գնա։ Գնաց։ Իգուցե այսպես ավելի լավ կլինի։ Նա իր տունը գտավ։ Ուղղակի չասեցի կարգին հրաժեշտ տալ։ Ես մեր ձախուկին կկարոտեմ։ Ես էլ ձեզ կկարոտեմ։ Արդեն մեկնում եմ, եկել եմ հրաժեշտ տալու։ Մեկ էլ երբ կգաս։ Մյուս տարի, ամռանը։ Դե, ես գնացի։ Բարի ճանապարհ։ Գոհարիկ, ես եկա։ Մի բան մտածեցիր։ Ողջույն։ Ողջույն, բուրջ։ Ինչ ես գործում։ Դուր։ Լավն է։ Հա, լավն է։ Ես այսպես եմ մտածում։ Երբ մենք ուզում ենք որևէ տեղ մտնել, օրինակ բակ կամ սենյակ,
Ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Դուռը բացում ենք ու ներս մտնում։ Գոհարի, այդ ում հետ ես խոսում։ Տատ, Արուստատի բուրճն է։ Բարև ձեզ տիկին Գոհար։ Ինչպե՞ս եք։ Փառք Աստծո, լավ եմ։ Արուսին կբարևեմ։ Շնորհակալություն, կբարևեմ։ Ինչ է ուզում ես գորգը կտրել։ Ոչ, ինչ ես ասում։ Այս գորգը տատիկս աչքի լույսի պես է պահում։ Գիտես աշխարհի քանի թանգարաններում է ցուցադրվել։ Դուռը տուր։ Գոհարիկ, ակնոցս չես տեսել։ Գրքիդ կողքն է, պահարանի վրա։ Դուռը տուր։ Ինքն իրեն կպավ։ Յո, Կծիկը տուր։ այելի, Ստացվեց։ ստացվեց։ Գոհարիկ, ոստատարը չի եկել։ Այսպես չի լինի։ Չէ, տատ, չի եկել։ Գնանք մեր տուն։ Գնանք։ Տատ, ես շուտով կգամ։ Այստեղ մեզ ոչ ոք չի խանգարի։ Արի։ Ինչ տարօրինակ տեղ է։ Վախենում ես։ Դե մի քիչ։ Ուզում ես վերադառնանք։ Ոչ մի դեպքում։ Վայ։ Կծիկը։ Բուրճ։ Կծիկը մեզ ճանապարհն է ցույց տալիս։ Քեզ ինչ է թվում։ Ձակուկը մեզ չի մոռացել։ Ընդամենը 1 տարի է անցել։ Ինչու պիտի մոռանա։ Բա ինչու նա ոչ մի անգամ չեկավ։ Ուրեմն չէր ուզում։ Երևի չէր կարող գալ, կամ չէր ստացվում, իսկ դու մի անգամից չէր ուզում։ Այ թե անդունդ է։ Այ քեզ հրաշք։ Կարծես հեքիաթում լինենք։ Ինչու կարծես։ Գորգի մեջ ենք։ Բա հեքիաթ չի ինչ է։ Ձեռքը տուր։ Ներքև չնայես, ինձ նայիր, այ այսպես, ես քեզ ամուր բռնել եմ, չվախենաս։ Չեմ վախենում։ Շնորհակալություն։ Ինչեր ես խոսում, հա? Այս ինչ էր։ Չգիտեմ։ Գնանք այստեղից։
Ես ինչ պատմության մեջ ընկանք։ Մի մտածի, դուրս կպրծնենք, միայն թե ձագուկին գտնենք։ Յա Ձագուկ Մենք էլ քեզ ենք փնտրում Նորից փոքրացել ես ինչ է Գույնը դել է փոխվել Ձագուկ մենք ենք Մոռացել ես ինչ է Չճանաչեցիր Ճանաչեցի Դու Գոհարիկն ես Դու էլ Բուրչոն Քերից ձեր մասին այնքան է պատմել Քերիտ Ուրեմն դու չես Ձագուկը քերիտ է Այդ տղա բաշոտ ասեի Ես տղա չեմ ես աղջիկ եմ Նա աղջիկ է Աղջիկ ջան Իսկ քերիտ Որտեղ է Այնտեղ կռվում է Եկեք ցույց տամ Ուժեղը քերիս է Ոնց է մեծացել Գոհարիկ արիտես ոնց է կրվում Գեցես Վայ Ես ինչքան շատացան Ինչպես օգնեմ Ինչով օգնեմ Ձագուկ դիմացիր Ոյ գցիկը Յա Ես էլ քեզ ստացիր Ձագուկ ես եմ Մենք էստեղ ենք Կեցես Հայտես դրան տենց է դրան Իսկ քերիտ ում հետ է կռվում Չար վիշապների Ժամանակ առ ժամանակ երևում են Մերոնք էլ քշում են Իսկ չար վիշապները ինչ են ուզում Մեր խնձորներն են գողանում Անցյալ անգամ էլ ջրի բերանն էին փակել Ծանոթ հեքիաթներ Այստեղ մնալը վտանգավոր է Աչոնին վերցրու տուն գնա Այստեղից ճանապարհ կա Ես գիտեմ Գնանք հա Ես շատ եմ ուզում ձեզ մոտ գալ Իսկ դու Ես ձագուկին կսպասեմ Համել ես զինված եմ Գոհարիկ ինչ ես կանգնել Դե գնացինք Գնանք Գիտես ես ինչքան էի սպասում Ինչպես էի ուզում ձեզ մոտ գալ Իսկ ինչու չեք գալիս Մենք ձագուկին շատ էինք կարոտել Ինչ եք հա ձագուկ Քերիս մեր առաջնորդն է Ներիր իհարկե Բայց ինչպես դիմեմ Առաջնորդ Օ ներեցեք առաջնորդ Ուր էիք կորել արդյոք Ես էլ անուն չունեմ Մեզ մոտ ընդունված չէ Սպասիր, արի քեզ մի գեղեցիկ անուն ընտրենք Օրինակ, Սոնա, Լուսինե, Լիլիթ, Անի, որն ես հավանում Դե ես արդեն ընտրել եմ, Գոհարիկ Դե եթե իհարկե դու դեմ չես Ինչ ես ասում, շատ հաճելի է Բայց իմացիր, մեր ցեղում բոլոր գոհարները գորգագործ են եղել Դու էլ պիտի սովորես Կսովորեմ, անպայման կսովորեմ Դու կսովորեցնես? Իհարկե, բայց հետո Հիմա դու էստեղ պիտի մնաս լավ Իսկ ես վերադառնամ, հա? Բուրչոյին մենակ չեմ ուզում թողնել Գնա, ես քեզ էստեղ կսպասեմ Խալուց հեռու չգնաս Զգույշ կլինես Չէ
Բարև ձեզ։ Բարև, հազար բարի։ Յա, այդ տղա նորից եկար։ Ես տղա չեմ, ես աղջիկ եմ։ Էլի ամել ինչ ավիրելու ես։ Են ակլորը մինչև հիմա ամբոչ է։ Ամաչումա հավանոցիկ դուրս կա։ Ինձ Գոհարիկը այստեղ բերեց։ Իմ անունն էլ է Գոհարիկ։ Ճանապարհին որոշեցինք։ Գոհարիկը ինձ թողեց, ինքը գնաց։ Դե գորգի մեջ մտավ։ Շատ անհանգիստ էր ձեր բուրչոյի համար, որ մենակ թողեց։ Մի կծիկով միայն։ Բայց դուք մի անհանգստացեք։ Նրան ոչինչ չի պատահի։ Գերից շատ ուժեղ է։ Բոլոր չար վիշապներին կքշի ու բոլորը միասին կգան։ Իսկ ես ոչինչ էլ չեմ ավերի։ Հա, բան չհասկացա։ Կաթ խմես, նոր եմ կթել։ Գոհարիկ, բուրջ, դե ինչ կասեք, հավանում եք մեր աշխարը։ Շատ գեղեցիկ է։ Տատիկս վիշապագորգի մասին շատ է պատմել, բայց ինչ որ տեսա, սա ուրիշ է։ Հիմա ես նրան կպատմեմ։ Գնանք ծանոթացնեմ մերոնց հետ։ Գնանք, ես համաձայն եմ։ Արի մեկ ուրիշ անգամ, լավ, ուշ է, տատիկս կանհանգստանա։ Լավ, թող ուրիշ անգամ լինի։ Չեք պատկերացնում ինչ ուրախ եմ, որ եկա։ Շատ համեղ էր, շնորհակալություն։ Ձեզ ինչով օգնեմ։ Գործ շատ կա։ Ես էլ ծերացել եմ, ոտքերս ցավում են։ Ոտքերը ցավում են։ Մյուս անգամ տատիկիս հետ կգամ։ Նա բոլորին բուժում է։ Ձեզ էլ կբուժի։ Յա։ Եկեք, բա ոնց։ Շատ ուրախ կլինեմ, հա։ Ամբողջ օրը մենակ եմ։ Էն բուրչոն էլ հեչ տալը չի մնում։ Ես ձեզ կօգնեմ։ Ինչ անեմ։ Բակը կավլես։ Հրեն ավելը։ Ձմերուկ կա։ Ինչքան սիրտը դուզի։ Իսկ կաթ ձմերուկի վրա կաթ։ Բա ոնց։ Կաթեն, մածունեն, կատնաշորեն, խնձորեն։ Չէ, մոտարի չոյց տամ։ Էսպես, այ էսպես, էսպես, այ էսպես։ Քերիտ, ես ավելից ոնց էր վախենում։ Քերիս։ Ավելից։ Տատիկ, բարև ձեզ։ Ինչ էլ շուտ հասանք։ Ժամանեցիք, բարով տեսանք։ Ավելը։ Յո, քերի։ Գոհարիկներ, օգնեք սեղանը գցենք։ Բուրջ, լավ էլ մեծ տուն ես սարքել, բայց միևնույն է, ես տեղ չեմ անի։ Մեծ բան, նորը կսարքեմ։ Ոչինչ չի փոխվել։ Գնանք լճակի մոտ։ Արի գնանք։
Սպասեք, մենք էլ ենք գալիս։ Մենք էլ ենք գալիս։ Թող գնան, նրանք շատ բան ունեն հիշելու։ Մենք գնանք, սեղանը գցենք։ Արուստատ, ձմերը կբերեցի։